Գարկը հասավ Գաթողիկոսին։ Երեք Երևանի փողոցներում մեջ ցույց կար։ Եվ միայն 10-15 հոգի չէ, այսինքն հարյուրավոր անձեր հավաքված էին, որոնց Գարկին երեցականներ գտնալ Գարկալույս եղած են, արդեն կամ Գարկալույս են լալու վրա երեցականներ, և հավատացյալ ժողովուրդ, արդահայտվող ժողովուրդ, իսկ նշանապանը նոր հայրենիք, նոր հայրապետ, նոր Հայաստան, չէ, նոր հայրենիք չէ, հայրենիքը միշտ կա, բայց Հայաստանը նոր վիճակով եկեր այլևս, նոր Հայաստան, նոր հայրապետ, ամեն անգամ որ նոր Հայաստանը մեջտեղ կա, ուրեմն պետք է նոր հայրապետ մեջտեղ կա, ասի գարագի բաժին, բայց լուրջ հարց կա այստեղ, Գաթողիկոսական բաշտոնը այնպիսի բաշտոնն է, որ ցգյանս է, պանդարգության պես պամն է, այսինքն ցգյանս պանդարգության պես պամն է, պատմության մեջ շատ քիչ բարակայի, շատ քիչ անգամներ Գաթողիկոս հրաժարած է իր քահեն իր կամքով, կամ քաղաքական ուժերը բարդատրած են իրեն, որ հրաժարի պատմականորեն, քիչ բարականեր կան, որովհետև ընդհանրապես Գաթողիկոսները քաղաքական ուժին հետ եղած են, այսինքն իշխանության հետ եղած են, եթե հարստությունը, ասենք Արտաշեսյան հարստությունը դևեր է քանի մա 100 տարի, Գաթողիկոսներն նույնքի զորտեգրած են, որովհետև իրենց իշխանությունը քաղաքական իշխանության հետ զուգահեռ եղած է, լավ, եթե այդպես է, հիմա դարբեր իրավիճակը ստեղծված է, քաղաքական ուժը փոխված է, քաղաքական ընտածքը դարբեր այլևս, նոր Հայաստան մնե, ուրեմն նոր հայրապետ պետք է, անգախ թե նախապես այսպիսի բարակա ունեցած են կամ ոչ պատմության մեջ, որովհետև արդի պատմության մեջ շատ չեն ունեցած այդպիսի բարականեր, նախ և առաջ արդի պատմության մեջ, ժամանակակից պատմության մեջ մենք չենք ունեցած գրոնական ազատ ընտրություններ, երբեք, երբ եղած է վերջին անգամ գրոնական ազատ ընտրություններ, այսին եպիսկոպոսները երբ հանդիպեր են և գրցեր են ընդրել Գաթողիկոսը առանց արդակին միջամտության, լադի ռուսական գայսության, օսմանական գայսության կամ քաղաքական այգական գուսակցություններու, ասենք միջամտության, չի եղած հայոց պատմության մեջ, ժամանակակից պատմության մեջ այդպիսի բարակա չի արձանգված, միշտ եղած է միջամտություն, թելադրանք և նույնիսկ սպարտադրանք, չսելու համար, այսինքն սպառնալիք, որ այս մեկը պիտի պատահի, նույնիսկ վերջինը, այսինքն առնենք 1999-ի ընտրությունները, որու արդյունքով այսօրվա Գաթողիկոսը եկած է, եղած է բոլորովին անպնական պայմաններու տակ, նույն այդ օրը, որ երկրի ղեկավարությունը, էլիդար, ասենք դասակարգը ոչնչացված է, երբ խորհրդարան մտան այդ ահաբեկիչները և սպանեցին երկրի այդ ժամանակվա վարչապետը և այլ կարևոր դեմքեր, նույն այդ օրը ընդրություն կլար, գսվի թե այդ եկեղեցականներուն չի ասված, թե այդ սպանությունները եղեր են, որպեսի ընդրությունը ամբողջանա, բայց ադգե մեկ օր առաջ գսվի թե բավական միջամտություններ եղած են քաղաքական, ասենք դեմքերու կողմը, որոնց Գարկին նաև սպանվողներ են մեկը կամ մյուսը, այն մագարտակի միջամտություններ, որ սպառնալիքի և հայուանքի մագարտակով միջամտություններ եղած են գրոնական խավին վրա, որպեսի ընդրե իր առաջնորդը, իր Գաթողիկոսը այս բարակային Գարկին երկրորդ վեհապարը, այսօրվան վեհապարը, այս ամենը մեկ գոմ, գա նաև այդ
բազմաթիվ, ասենք, տարածանությունները իր մասին։ Այդ ալ մեկ գոմտնենք, կանի մեկ գրնացել, որ պաստացի չեն այս կամ այն բարական, կարի չէ պաստել, իմա մեկ գսեն ունիսկ, որ զավակներ ունեցեր է, այդպիսի պամը լսված է, կրված է, գդարածված է, բայց անչ պաս չի գադով ա, ուրիշ մեկ գսե այսպիսի զեղզարարություններ Երբ Սարդարաբադի դոնը գտոնվեր մայիս 28-ին, դուք տեսաք Եգրի նորընդիր, ասենք վարչապետը, ժողովրդի մեջ կկալեր, իր գողքին Գաթայոգոսնալ կկալեր, ժողովուրդը որ մի օրհնություն կսպասեր, ժողովուրդը որ մի օրհնություն կառներ, պետք է Գաթայոգոսեն անե, ճիշտ չէ, բայց ժողովուրդը վարչապետին գուղվեր, Եվ վարչապետը ցերքի շարժումներ գներ անշուշտ, եթե գրոնական իմաստով օրհնություն չէր ադիգա, քաղաքական օրհնություններ էին, ուրեմն ժողովուրդը այդ օրը եւ ադգեվերջ մինչեւ այսօր բոլոր օրերուն իր օրհնությունը ներկայիս կստանա այլ աղբյուրները, այսին իրենց աչքին առջև Գաթայոգոսը կտեսնեն, մարդիկ եւ միտքենեն ճանսն որ օրհնություն խնդրեն իր մեջ։ Ինչու՞ համար։ Ուրեմն որովհետեւ գիտեն որ բարբված է, չի գա մեջը։ Այդպես գիտեն, այդպես հասկացած են։ Ամեն բարակ այդ չի ամեմադիր հիմա գվա քաղաքական իրավիճակին հետ։ Որովհետեւ հիմա պետությունը մնե որ արչև գերտա։ Անիվներ ունի։ Անիվները մեկը Նիկոլ Փաշինյանն է, հիմնական անիվը։ Մյուս անիվը ենթադրենք որ դրոնական ասենք մեքենան է։ Գարուցն է, այդ գարուցին անիվը, եթե կարեկին երկրորդ վեհապարն է, բիդի հեվի հեվ երտա Փաշինյանին հետևեն, դիշե, բիդի գարենա, այսին հին թապը գիտենք Գաթայոգոսին, բիդի գարենա առակացնել, ինչ բիդեն է, բիդի վազե, ունի կարողությունը վազելու, որտև չի գնար ինքը դարբեր ուղություն ստանալ, նույն ժողովուրդն է, այսինքն գիրակի օրերը Նին ժողովուրդն է, որ եկեղեցի պիտի երթա։ Դոնական օրերուն նին ժողովուրդն է։ Այն ժողովուրդը, որ կայլ արա մեր ժիր Սերժի նրավ։ Նին ժողովուրդը պիտի կայլ չառնե մերջելու համար մեկը, որ Սերժին հետ առնչված է, Քոչարյանին հետ առնչված է։ Այսօր պիտի այդպիսի կայլ առնե։ Եթե նույնիսկ չառնե, պիտի անդես է։ Մենք անդեսված վեհապարով որքան ժամանակ կգնանք հարաշ դիմել, արջև երտալ։ Մանավանդ այս տարուն, երբ փոփոխությունները հրադաբեն, ամեն օր փոփոխություն կա, երկու-երեք տարին անգամը աշխարհին ընդհանուր վիճակը կփոխվի, քաղաքագործությունը երկու-երեք տարին անգամը այնպիսի ոստումներ կառնի, առաջվա պես չէ, որ 20 տարին անգամը, 30 տարին անգամը, Վասկեն Գաթայոգոսի ընդրութենեն մինչև իր վախճանումը հերացան գարմյան որպես հաղորդակցական միջոց, դերևս ֆաքսնալ տեսավ ինքը, բայց ոչ բանը չի տեսավ, բայց ազ Գաթայոգոսը երբ ընդրվեցավ, ոչ Facebook կար, ոչ Instagram կար, ոչ ինտերնետ նույնիսկ սովորական տարածված չէր, այս ամենը տեսավ եւ ավելին տեսավ, ինքը չգրծավ անշուշտ կայլ բայլ, բայց գրեցնի աչքին առջև գա, դա գամին չեն խոսիր Գիլիկյո Գաթայոգոսյան բարական, ադի հետո պիտի խոսինք, բայց հիմա հեչ միազնի Գաթայոգոսյան, այս վիճակի մեջ է, ուրեմն ինչպես պիտի կարեկին երկրորդ վեհապարը կայլ բահե, պիտի բավականանա այդպես որպես բադգեր մնա, իր հետևորդները պիտի բավականանան իրենց ղեկավարը որպես բադգեր տեսնեն միան, որտեղ բադգերը մանթին այլևս չի գնար անցնել, ուրիշ տեսակի գործունեություն չի գնա տեսնել այլևս, բացահայտ գործունեություն, տապանցիկ գործունեության վարժ չէին գա արդեն, ուրեմն ինչպես պիտի գարնա տապանցիկ գործունեություն տեսնել, երբ հիմա տապանցիկության տարաշրջանը կմտնենք, երբ հիմա նոր Հայաստան կմտնենք, ուրեմն ինքը շատ ջարդիկ պիտի լա, սբրտելու համար այս վիճակեն, դուրս ելելու գամացուկը, ինչպես հրավ հրոմի բաբը, որ միլիարդ ավելի
Հետևորդներուն իջ չէ։ Եմ մեր գատոյգոսը կանի միլիոն հետևորդներ ունի։ Այդ թիվի մասին հետո կխոսենք։ Ուրեմն ավելի դիրյուն բիլ այր գործը։ Եմանավանդ մեր եկեցին գարիկ ունի վերանորոգման, ոչ թե բարեփոխումներու գարիկ ունի, հիմնական հիմնովին վերապոխվելու գարիկ ունի, այրուր վերապոխության գարիկ ունի, սովորական փոքր նորոգություններով մեր եկեցին չի գնարկոյադևել այս վիճակով։ Ուրեմն ժամանակն է, արդեն ժողովուրդը Երևանի փողոցներում մեջ աստանշանը դվավ։ Ամեն ինչ այդպես կսկսի, չէ՞, Երևանի փողոցներեն կսկսի։ Շնորհակալություն։